Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Սկսում ենք կառավարության նիստը, օրակարգի վերաբերյալ կարծիքներ, առաջարկություններ ունենք։ Չունենք ըստ այդմ, օրակարգը դնում ենք քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Շնորհակալություն, անցնենք չզեկուցվող հարցերի փաթեթին, չզեկուցվող հարցերի վերաբերյալ հարցեր, մտքեր կան։ Չկան, դնում ենք քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերը հաստատելուն։ Շնորհակալություն, անցնենք զեկուցվող հարցերին։ Հարց համար 1, Արսեն Մանուկյան, համեցեք Վար Մանուկյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն առաջին փոխվարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի դեկտեմբերի 30-ի համար 1734N և 2013 թվականի դեկտեմբերի 26-ի համար 1489N որոշումների մեջ փոփոխություններ կատարելու մասին նախագծի փաթեթը։ Ներկայացվող նախագծի նպատակը կենսաթոշակառուների ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում նպաստ ստացողների շրջանում ծայրահեղ աղքատությունը հաղթահարելն է։ 2010 թվականի դեկտեմբերի 30-ի համար 1734N որոշմամբ ի կատարում են պետական կենսաթոշակների մասին ՀՀ օրենքի, ի թիվս այլ ցուցանիշների սահմանված են նաև հիմնական աշխատանքային և զինվորական կենսաթոշակների չափերը հաշվարկելու համար, հիմնական կենսաթոշակի չափը աշխատանքային ստաժի և զինվորական ծառայության ստաժի 1 տարվա արժեքը։ Իսկ կառավարության 2013 թվականի դեկտեմբերի 26-ի համար 1489N որոշմամբ ի կատարում են պետական նպաստների մասին ՀՀ օրենքի սահմանված են ծերության, հաշմանդամության, կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը, որոնք կազմում են ծերության նպաստի չափը 16,000 դրամ, հաշմանդամության նպաստի չափերը առաջին խմբի հաշմանդամի և հաշմանդամ երեխայի համար 21,500 դրամ, երկրորդ խմբի հաշմանդամի համար 19,000 դրամ, երրորդ խմբի հաշմանդամի համար 16,000 դրամ։ Կերակրողին կորցնելու դեպքում նպաստի չափը սահմանված է 16,000 դրամ։ Հայաստանի Հանրապետությունում պարենային ծայրահեղ աղքատության գիծը 2019 թվականին կախատեսվում է 25,500 դրամ։ Հաշվի առնելով վերը նշվածները և կենսաթոշակառուների ծերության, հաշմանդամության, կերակրողին կորցնելու դեպքում նպաստառուների շրջանում ծայրահեղ աղքատությունը բացառելու նպատակադրումը, առաջարկվում է համապատասխան փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի դեկտեմբերի 30-ի 1734 և 2013 թվականի դեկտեմբերի 26-ի 1489 որոշումների մեջ։ Ներկայացվող նախագծերով առաջարկվում է պարտադիր զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափը երրորդ խմբի հաշմանդամի համար 18,000 դրամը, պարտադիր զինվորական ծառայության շարքային կազմի մահացած զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակի չափը 24,000 դրամ, ծերության, հաշմանդամության կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը սահմանել 25,500 դրամ։ Սահմանվում է նաև, որ որոշումն ուժի մեջ է մտնելու 2019 թվականի հունվարի 1-ից։ Նախագիծն ընդունվելու դեպքում պետական նպաստների մասին օրենքով սահմանված 25,500 դրամից պակաս կենսաթոշակ ստացող կենսաթոշակառու, ինչպես նաև պետական նպաստների մասին օրենքով սահմանված ծերության, հաշմանդամության 1 կերակրողին կորցնելու դեպքում նպաստները 2019 թվականի հունվարի 1-ից կվճարվեն 25,500 դրամի չափով։ Խնդրում եմ հաստատել նախագծերը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ես կարծում եմ, սա բոլորը կհամաձայնեն, որ սա չափազանց կարևոր նախաձեռնություն է և փաստորեն հունվարի 1-ից, եթե նախագիծը հաստատում ենք, ձեր նշած սոցիալապես անապահով, սոցիալական առումով խոցելի խմբեր, ինչպիսիք են ծերության նպաստ ստացողները, տարբեր խմբերի հաշմանդամները, թվարկեցիք դուք խմբերի, ես չթվարկեմ, որոնք մինչ այժմ ստանում են 16,000 դրամ, 19 և այլ չափի նպաստներ, հունվարի 1-ից ստանալու են 25,500 դրամ, որովհետև սա այն նվազագույն գումարն է, որը անհրաժեշտ է մարդուն չսովելու համար։ Ես կարծում եմ, որ մենք իսկապես պիտի գնանք այս ճանապարհով, որովհետև ինչպես սահմանության մեջ նշված է, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է, և մենք բոլորս պարտավորություն ունենք
սոցիալապես խոցելի խմբերի առջև եւ պետք է հնարավորին լավագույն ջանքերը գործադրենք, որպեսզի մեր այդ պարտավորությունները որքան հնարավոր է արժանապատիվ կերպով կատարենք։ Հնչած մտքի նախագծի վերաբերյալ հարցեր, առաջարկություններ կան։ Չկան, դնում ենք քվեարկության, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չկա, նախագիծը ընդունված է, անցնենք հաջորդ հարցին, հարց համար 37, պարոն Մանուկյան, համեցեք։ Հաջորդ ներկայացվող հարցը վերաբերում է պետական կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծին։ Ըստ էության այս օրենքի նախագծի նպատակադրումը նույնն է, ինչ որ նախորդ հարցի վերաբերյալ զեկուցվող նշանակ իմաստ անհրաժեշտությունը ներկայացվող նախագծի կենսաթոշակառուների շրջանում ծայրահեղ աղքատությունը հաղթահարելն է, եթե նախորդ նախագծերի փաթեթով առաջարկում էր նպաստներին անդրադառնալ, ապա այս պետական կենսաթոշակների մասին օրենքի նախագծում փոփոխություններ և լրացումներ կատարելով, ըստ էության մենք առաջարկում ենք նույն լուծումը առաջարկել նաև այն կենսաթոշակառուների համար, աշխատանքային կենսաթոշակ ստացողների համար, ում կենսաթոշակը կրկին ցածր է 25,500 դրամից։ Նման աշխատանքային կենսաթոշակառուների թիվը ընդհանուր առմամբ հանրապետությունում մոտ 17,000 է։ Ուղղակի մի քանի թվեր նաև ներկայացնեմ, 2019 թվականի հունիսի 1-ի դրությամբ կենսաթոշակառուների թիվը կանխատեսվում է 497,394 մարդ, որից աշխատանքային կենսաթոշակառուները 463,069, և այս փոփոխություններով և նաև վիճակագրական ծառայության թվերը ներկայացնեմ, 2017 թվականի դեկտեմբերի լույս տեսած Հայաստանի սոցիալական պատկերը և աղքատությունը 2017 հրապարակման համաձայն, պարենային ծայրահեղ աղքատության գիծը 2016 թվականին կազմել է 23,313 դրամ, յուրաքանչյուր տարի կիրառելով 3% գնաճ, պարենային ծայրահեղ աղքատության գիծը 2019 թվականին կանխատեսվում է 25,500 դրամ։ Ինչպես ասեցի, այս օրենքի փոփոխությունը կազդի 17,000 մոտ աշխատանքային կենսաթոշակառուների վրա։ Այստեղ մի հարց կա, որ օրենքի ընդունումը մենք պիտի օրենքի ընդունումից հետո մենք նաև փոփոխություններ համապատասխան կկատարենք կառավարության որոշումներում, որպեսզի նվազագույն կենսաթոշակի չափը սահմանեն 25,500 դրամ։ Սակայն եթե մենք մինչև հունվար ամիսը չհասցնենք օրենքի այս փոփոխությունները կատարել, հետագայում ընդունելու պարագայում մենք հետադարձ ուժ կտանք, վերահաշվարկ կկատարվի, ունենք, եթե դա լինի փետրվար կամ մարտ ամիսներին, միևնույնն է, մեր կենսաթոշակառուները այս կատեգորիայի չեն տուժի, որտեղ մենք հետադարձ ուժով կտարածենք նաև 2019 թվականի հունվարի 1-ից կենսաթոշակառու համարվող այդ ցածր ստացող կենսաթոշակառուների խմբի նկատմամբ նույնպես։ Առաջարկում եմ արգելի առաջին փոխվարչապետ համառություն տալ օրենքի նախագծին։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, փաստորեն մենք նախորդ որոշման հետ խստորեն փոխկապակցված մի որոշում ենք հիմա ընդունում, առաջարկում ենք փոփոխել կենսաթոշակների, պետական կենսաթոշակների մասին ՀՀ օրենքը, և ես որքան հասցրեցի ծանոթանալ փաստաթղթին այսօրերի ընթացքում, մենք ըստ էության կենսաթոշակի հաշվարկման բանաձևին ձեռք չենք տալիս առայժմ, ճիշտ եմ, չէ, և բանաձևը շարունակում է մնալ նույնը և հաշվարկում է նույն կարգով, բայց եթե այդ բանաձևի հաշվարկի արդյունքում որևէ մարդ ստանում է պակաս գումար քան 25,500 դրամը, ապա պետությունը սահմանում է նվազագույն չափ 25,500 դրամ և անկախ հաշվարկից այդքան է վճարվում, և դա վերաբերում է զինվորական կենսաթոշակներին, աշխատանքային կենսաթոշակներին, հաշմանդամության զինվորական կենսաթոշակին և կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակի նվազագույն չափերին։
Բոլոր այն կատեգորիաները, ովքեր որ առ այսօր ում կենսաթոշակը այդ մեր ընդունված բանաձևով հաշվարկելով պակաս է ստացվում քան 25,500 դրամը, ապա նվազագույն կենսաթոշակի եզրույթը մտցնելով ներդնելով մեր օրենսդրության մեջ, մենք կունենանք, որ անկախ այդ հաշվարկից մենք կվճարենք 25,500 դրամ և դրան հետինուշկը կտանք, կտարածենք 2019 թվականի հունվարի 1-ից։ Հասկանալի է, նույն շնորհակալություն, նույն տրամաբանություն ինչ-որ նախորդ որոշման դեպքում, այսինքն անկախ նայած մարդ աշխատել, չի աշխատել, որքան աշխատել և որքան ակազմթոշակը, կա նվազագույն շեմ և պետությունը պիտի հոգա, որ իր քաղաքացիները ուղակի չսովեն, սովից չմահանան, այսինքն նվազագույն բանը պիտի ապահովենք, շնորհակալություն և նորից կարևոր դիտարկում, փաստորեն մենք, եթե այս որոշումը հիմա ընդունենք, ուղարկելու ենք ազգային ժողով, գիտեք հիմա նախընտրական շրջանը, ազգային ժողովը կձևավորվի, երբ նիստերը կսկսեն, երբ օրակարգը կլինի, չգիտենք երբ կընդունվի օրենքը, բայց փաստորեն օրենքի ընդունումից հետո, քանի որ բարելավող նորմեր են, մենք կարող ենք հետադարձ ուշտալ և կիրառությունը սահմանել 2019 թվականի հունվարի 1-ից, շնորհակալություն։ Հարցեր, դիտարկումներ կան օրենքի նախագծում փոփոխությունների հետ կապված, ոչ, շնորհակալություն, դնում ենք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, շնորհակալություն, ընդունվել է։ Հաջորդ զեկուցվող հարցը, հարցահամար 7, գյուղատնտեսության նախարար, պարոն Գևորգյան, համեցեք։ Խարգաժան առաջի փող հաճապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 7-րդ հարցով ձեր հաստատմանն է ներկայացում Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի սեպտեմբերի 14-ի համար 10.42 որոշման մեջ լրացում և փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որի ընդունումը պայմանավորված է սահմանամերձ 37 բնակավայրերում փաստացի հողօգտագործողներին աշնանացան հացատիկային մշակաբույսերի ցանկի համար պետական աջակցություն հատկացնելու հետ կապված հարաբերությունը կանոնակարգելու անհրաժեշտությամբ։ Որոշման պայմանը նախատեսված է պետական աջակցություն ցուցաբերել միայն գյուղատնտեսության զբաղվող այն ֆիզիկական անձանց, որոնք կներկայացնեն հողօգտագործման, սեփականության կամ վարձակալության իրավունքը հաստատող փաստաթուղթը։ Մինչդեռ առկա են հողօգտագործողների կողմից առանց սեփականության կամ վարձակալության իրավունքը հաստատող հողօգտագործման փաստացի դեպքեր, մեծամասամբ Տավուշի մարզում։ Ուստի անհրաժեշտություն է առաջանում տվյալ հողօգտագործողներին ևս պետական աջակցություն տրամադրել, և այստեղ կարգավորում ենք առաջարկում համայնքի ղեկավարի կողմից հողօգտագործության փաստը հավաստող տեղեկանքը, հաշվի առնելով շահառուների մեծ քանակը, ինչպես նաև Տավուշի մարզպետի գրությունը, կարծում եմ, որ պետք է պետությունը գնա ընդառաջ այս անգամ և փաստացի հողօգտագործման համար տրամադրի 60,000-ական դրամների հատուցումը։ Միաժամանակ պետական աջակցության տրամադրման ժամկետն ենք երկարացնում, որպեսզի հնարավորություն տանք իրավահարաբերության կարգավորման համար, և հաշվի առնելով, որ շահառուների քանակ, ինչպես նաև փոխադարձ վստահության մթնոլորտը, իջացնում ենք նաև մոնիտորինգի տոկոսը 10%-ից 3%, ինքը պետությունը այս պարագայում և ռեսուրս կխնայի և ժամանակ։ Նախագծի ընդունումը սահմանված 37 բնակավայրերում հողօգտագործման կստեղծվի հավասար պայմաններ, կբարձրանա վարելահողերի օգտագործման մակարդակը, կօգտագործվեն չմշակվող հողատարածքներ ցանկատարությունները։ Միևնույն ժամանակ մենք իրականացնենք միջոցառումներ, որպեսզի հետագա տարիներում արդեն գրանցման հետ կապված խնդիրները ամբողջությամբ վերանան։ Խոսքը վերաբերվում է առնվազն 900 շահառուի, որոնք չունեն փաստաթղթեր, իսկ ընդհանուր մեր շահառուների քանակը մոտենում է 3000 հոգու, այսինքն պետությունը այս պահին առնվազն 180 միլիոն դրամի աջակցություն է ցույց տալիս սահմանամերձ բնակավայրերում աշնանացան ցանկի կատարման համար։ Խնդրում եմ հաստատել նախագիծը։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, հարցեր, մտքեր ունենք նախագծի վերաբերյալ։ Չունենք, դնում ենք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք որոշումն ընդունվածը, շնորհակալություն։ Հարց համար 35, պարոն Գևորգյան, համոցեք։ Հարգելի գործընկերներ, օրակարգային 35-րդ հարցով ձեր հաստատմանն է ներկայացում Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի դեկտեմբերի 28-ի համար 17-17-ն որոշման մեջ լրացում կատարելու Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Վայոցձորի, Տավուշի մարզպետարանեն Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդից գումար հատկացնելու և 2018 թվականին տարերային աղետների հետևանքով պատճառված վնասների մասնակի փոխհատուցման տրամադրման կարգը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը։
Մեմ 2018 թվականի Հանրապետության մարզերում տարերային աղետներից ընդհանուր վնասը պատճառվել 14,650 հեկտար հողատարածքի, որի հետևանքով ընդհանուր վնասի չափը կազմում է 13 միլիարդ 386 միլիոն 100 հազար դրամ։ Ինչպես կարգն է, աջակցություն ցուցաբերվում են 50-100% տուժած հող օգտագործողներին, ընտրությունը կատարվում է կամ 70-100% կամ 50-100% տուժածներին, մենք այս անգամ ընդառաջ են գնացել 50-100% տուժածներին ենք հատուցում, ընդհանուր հող օգտագործողների հեկտարի չափը կազմում է 7,736 հեկտար և գումարը 9,782,956,000 վնասի չափը։ Վնասի գնահատումը իրականացնել ենք մարզպետարանի ստացված տեղեկատվությունը և Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական կոմիտեի 2017 թվականին բուսաբուծական արտադրանքի գների և վերջին 3 տարիների միջին բերքատության ցուցանիշները հաշվի առնելով։ Այս պահին խաղողի պտղի հատապտղի համար նախատեսում փոխհատուցել վնասի 5%-ի չափը, բանջարբոստանային կերային տեխնիկական մշակաբույս և կարտոֆիլի համար 4%-ի չափը, իսկ հացատիկային հատիկան ընդեղեն մշակաբույսի համար 1 հեկտար ցանքի անհրաժեշտ սերմացույցի արժեքի 50%-ը, 1 հեկտարի հաշվարկով 30,000 դրամ։ Միջինացված հաշվարկով 1 հեկտար խաղողի այգու համար աջակցություն կազմի 89,000, պտղի հատապտղի համար 73,000, բանջարբոստանային կերային տեխնիկական մշակաբույսի կարտոֆիլի համար 66,900 դրամ։ Կառավարության պահուստային ֆոնդից նախատեսում է տրամադրել 487,331,000 դրամ, որը ընդհանուր վնասի 3.36%-ն է։ Հարգելի գործընկերներ, պետք է նշեմ, որ վերջի տարիների ընթացքում սա թերևս ամենամեծ փոխհատուցումն է, որովհետև օրինակ 16 թվականին ընդհանուր վնասը 33.5 միլիարդ է կազմում, իսկ հատուցումը 506 միլիոն, այսինքն 1.5%, 17 թվականին 0.4% է կազմում հատուցումը, 15 թվականին 2.7%, իսկ վնասի ավելի շատ վնասվել է Արմավիրի մարզը, հետո գալիս է Շիրակ և Արատի մարզերը, այսինքն սա ևս մեկ անգամ փաստում է, որ ապահովագրության ներդրումը վնասի կանխարգելման նպատակով դա լիարժեք մեզ կապահովագ և պետության հավելյալ միջոցներ ծախսելուց և մեր բնակիչներին ոչ թե 5-10, այլ 100% իրենց վնասը փաստացի կատարած ծախսել հետ ստանալու համար, բացի այդ սա ևս մեկ անգամ փաստում է, որ մարզերը պիլոտային ծրագրի համար, որոնք ընտրվել են, համապատասխանում են և իրականությանը և տրամաբանությանը, որտև պատկերը ևս մեկ անգամ հավաստիացրեց, որ հենց այս 3 մարզերն ամենաշատ բնական աղետներից տուժում։ Ստեղ նաև մենք իրականացնել ենք 2019 թվականի համար վնասի կանխարգելման նաև այլ միջոցառումներ, ու տարես տարիք փորձեն կանխարգել այս պատկերը, որտև ամեն տարի մենք կրում ենք 15-ից մինչև 30 միլիարդ վնաս, կարծում ես գումարը կարելի է ներդնել ռիսկերի նվազեցման նպատակով։ Խնդրում եմ հաստատել նախագիծը։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, սա իսկապես կարևոր նախաձեռնություն է, ես ինքս եղել եմ Արմավիրի մարզում, այդ փոթորիկից և կարգտահարությունից հետո, և պետք է խոստովանեմ, որ պատկերը իսկապես սարսափելի էր, և բերքի մի զգալի մասը պարզապես ոչնչացված էր, և գյուղացիները չգիտեին ինչ էին անելու, անշուշտ պետությունը ունի պարտավորություն այսպիսի դեպքերում կանգնելու գյուղացիների կողքին, անշուշտ սա մեր լավագույն ջանքն է, այսինքն մենք կարողանում ենք փոխհատուցում տալ, ինչքան որ թույլ է տալիս բյուջեն։ Միևնույն ժամանակ իհարկե հասկանում ենք, որ գյուղացիների համար սա լավագույն բավարար չափը չի, և եթե չլիներ կարկուտ, իրենք բերքը իրացնեին, ավելի մեծ օգուտներ էին ստանալու, բնականաբար, ակնհայտորեն, և այստեղ իսկապես կարևորում եմ ձեր ասած, ի վերջո պետք է անցնել, ես հույս ունեմ, որ 19 թվականի ընթացքում կկարողանանք գործի դնել արդեն ապահովագրության մեխանիզմը, և այստեղ արդեն ոչ պետության միջամտության հարկը կառաջանա, և ոչ էլ այդ պետության աջակցությունից գոհ կամ դժգոհ լինելու խնդիրը կառաջանա, բայց մի հարց ունեմ, իսկ փոխհատուցումը ինչ մեխանիզմով է տրվելու, որովհետև երբ որ ես Արմավիրի մարզում եմ, գյուղացիները այսպիսի հարցեր էին բարձրացնում, նրանք ունեն ինչ-որ չվճարված, չվճարած վարկային պարտավորություններ մի մասը,
եւ այլն, հա, այսինքն որ վարկեր կամ բան։ Հիմա եթե մենք այս գումարը փոխանցում ենք եւ սա գնում է վարկերի ու մարմանը, մի կողմից իհարկե սա արդարացի է, բայց մյուս կողմից փաստորեն դարման չի դառնում այն ցավին, որը որ բուժելու համար մենք հիմա այս միջամտությունը անում ենք։ Ո՞նց ենք անելու, պարոն Գևորգյան։ Շատ սուր հարց բարձրացի, պարոն փոխվարչապետ։ Այո, այս նախագծի կարգավորման փիլիսոփայությունը կայանում է նրա մեջ, որ փորձենք փոխհատուցել գյուղացիական տնտեսությունների այն վնասեր, որոնք ներդրում են կատել հենց գյուղատնտեսության մեջ, եւ հնարավորություն տալ հետագա տարիներին ևս զբաղվել գյուղատնտեսությամբ, այդպիսի պատճառով հետեւյալ մեխանիզմն է։ Ցուցակները, երբ որ ստանում ենք մարզպետարաններից, համապատասխան ցուցակները ներկայացվում է Հայփոստին, և գյուղացիական տնտեսությունը Հայփոստից կարողանում են գնալ այդ գումարները վերցնել, այսինքն այստեղ կալանք այդ գումարների վրա չի կիրառվում, կամ Հայփոստը ուղիղ վճարում է կատարում իրանց համապատասխան ցուցակի հիման վրա, այսինքն այս առումով մտահոգվելու խնդիր չունենք, հարցը կարգավորված է, որպեսզի հնարություն տանք այս մարդկանց հաջորդ տարի ևս զբաղվել գյուղատնտեսությամբ։ Այո, որովհետև հաճախ այդ միջոցները գնալու են հաջորդ բերքի համար սերմնացանին, չէ, որքան ես հասկացա։ Լավ, շնորհակալություն, այլ հարցեր ունենք, մտքեր, դիտարկումներ չունենք, քվեարկում ենք, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, շնորհակալություն, որոշումն ընդունված է։ Հարց համար 44, պաշտպանության նախարար Համեցեք պարոն Տոնոյան։ Ներկայացնում եմ պարոն Արաչիփող վարչապետ, ձեր քննարկման է ներկայացվում շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 2018 թվականի ձմռային զորակոչ հայտարարելու և զորացրում կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որի համաձայն սահմանվում են պարտադիր զինվորական ալենտրանքային ծառայությունների 2018 թվականի ձմեռային զորակոչի կազմակերպման ու անցկացման հետ կապված հարաբերությունները, զորակոչն ապահովող մարմինները ու նրանց գործունեության շրջանակը, ինչպես նաև նախատեսվում է զորացրել սահմանված ժամկետում պարտադիր զինվորական կամ ալենտրանքային ծառայության անցած անձանց։ Զորակոչը իրականացվելու է 2018 թվականի դեկտեմբերից 2019 թվականի հունվար ամիսները, բուն համալրման գործընթացը նախատեսում է սկսել 2019 թվականի հունվարի 7-ից։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ պետական մարմինների հետ, ներկայացված առաջարկությունները ընդունվել են։ Խնդրում եմ ընդունել որոշման նախագիծը և բոլոր պաշտոնյաներին հաշվի առնելով ես նախընտրական, ետընտրական գործընթացը, շատ ազնվորեն վերաբերել իրենց պաշտոնական պարտականությունների կատարմանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես էլ եմ լիահույս, որ բոլոր պաշտոնյաները հենց այդպես էլ վարվում են և հետ այսու վարվելու են, պարոն Տոնոյան։ Հարցեր ունենք, առաջարկություններ չունենք, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, շնորհակալություն, որոշումն ընդունված է։ Հարց համար 15, պարոն Տերտերյան, Համեցեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն Միրզոյան, հարգելի ներկաներ, կառավարության քննարկմանը ներկայացվում է որոշման նախագիծ, որով առաջարկվում է վերաբաշխում կատարել պետական բյուջեի համապատասխան հոդվածներում և մեր նախարարության հատկացված միջոցների հաշվին, վերջի հաշվով Արարատի մարզի Զանգակատուն համայնքում հակառակորդի կողմից արված գարության կատարածությունների դիմաց բնակիչներին աջակցություն տրամադրել 3.02 միլիոն դրամ, դրանք 7 տնտեսություններ են Զանգակատուն համայնքում, 11 հեկտարի վրա գարու ցանքսեր ունեին, որոնք ամբողջությամբ վնասվել են, ցանքը կծված է, պարոն փոխվարչապետ, խնդրում ենք հաստատել, որպեսզի այս օժանդակությունը հնարավոր լինի տրամադրել։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, հարցեր չկան։ Պարոն Գևորգյան, մենք երբ որ նախարարական կոմիտեում քննարկում էինք, մենք որոշեցինք հստակեցնել, որ համընկնում չլինի, չէ՞, մենք նոր փոխհատուցում տվեցինք այդ թվում և Արարատի մարզին, և չգիտեմ, համայնքը համընկնում է թե ոչ։ Մենք աշխատանքային կարգով աշխատեցինք, պարոն փոխվարչապետ, այդտեղ համընկնում չկա, սա բացառիկ դեպք է, ուղղակի հակառակորդի կրակոցից վնասվել է, այրվել է ամբողջությամբ ցանկատարությունը, և մեր գործընկերները հատուցում են այդ ցանկատարությունը ամբողջությամբ 100%-ով, կարծում եմ
եւ լավ է մեզ եւ գյուղացիական տնտեսությանը այս առումով։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարցեր հարցրեցի չկան, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չունենք, որոշումն ընդունված է, պարոն Տերտերյան, հարց համար 16։ Շնորհակալություն։ Հաջորդ նախագիծը, որ ներկայացվում է կառավարության քննարկմանը, մեր այսպիսի նախագծերից հերթականն է, երբ մենք մարզերում, համայնքներում իրականացվող ծրագրերին համաֆինանսավորելու համար գումարներ ենք հատկացնում, մասնավորապես Գեղարքունիքի մարզպետարանին 59.9 միլիոն դրամ, երկու համայնքում 7 ծրագիր համաֆինանսավորելու համար, Արարատի մարզպետարանին 8.7 միլիոն դրամ, երկու համայնք 2 ծրագիր, Արմավիրի մարզում 6.4 միլիոն դրամ 1 ծրագրի համար 1 համայնքում, Կոտայքի մարզպետարանին 5.2 միլիոն դրամ 1 ծրագիր 1 համայնք, Սյունիքի մարզպետարան 16 միլիոն դրամ 1 համայնք 1 ծրագիր, Լոռու մարզպետարանին 27 միլիոն դրամ 2 համայնք 2 ծրագիր եւ Շիրակի մարզպետարանին 64 միլիոն դրամ 1 համայնք 1 ծրագիր ծավալներով։ Ընդհանուր առմամբ մենք համաֆինանսավորում ենք շուրջ 187 միլիոն դրամ։ Պարոն փոխվարչապետ, ես առիթ ունեցա նաև Կոմիտեի նիստին ներկայացնելու, որ սրանք այն 182 հայտերից 134 ծրագրերն են, որոնք արդեն համաֆինանսավորվում են, ինչը նշանակում է, որ համայնքային միջոցների հաշվին ծրագրերը արդեն ավարտվել են ու ավարտին են մոտենում, մենք հիմա համաֆինանսավորում ենք դրանց այն մասը, ինչ որ պետությունը պարտավորվել էր մասնակցել եւ համաֆինանսավորել։ Մենք դեռ ունենք ընթացիկ ծրագրեր, այնուամենայնիվ 13 ծրագիրը մեր գնահատմամբ շատ մոտ ապագայում օրերի ընթացքում նույնպես կանեն վիճակին, որ պատրաստ կլինեն ներկայացվելու արդեն համաֆինանսավորման, բայց պրոցեսը շարունակական է, նույնիսկ այն 182 արդեն հանձնաժողովի կողմից հավանություն արժանացած հայտերի մասով եւ նաեւ այն 230 ընդհանուր հայտերի, որոնք դեռ նախապատրաստում են հանձնաժողովին ներկայացնելու համար։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, ձեր ձեռքի տակ կա թիվը, կամ գուցե հիշեք 18-րդ կիսամյակում հաստատված ծրագրերի քանակը եւ պետության կողմից համաֆինանսավորման չափը, ընդհանուր արժեքը։ Նու այս պահին երևի շատ ճշգրիտ չեմ ասի, բայց շուրջ ինչքան որ ես հիշում եմ, 70-80%-ով այդ երկրորդ կիսամյակում էր, այսինքն մեծ մասը երկրորդ կիսամյակում էր։ Շատ լավ, շնորհակալություն, հարցեր ունենք, մտքեր չկան, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք որոշումն ընդունվածը, շնորհակալություն։ Վերջին հարցը, որը դուք եք զեկուցում, պարոն Տերտերյան, հարց համար 21 համեցեք։ Շնորհակալություն, 21-րդ հարցով ներկայացվում է կառավարության որոշման նախագիծ, որով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության Շիրակի եւ Լոռու մարզերում 2018 թվականի դեկտեմբերի 7-ի աշխատանքային օրը տեղափոխել 2018 թվականի դեկտեմբերի 15-ի շաբաթ օրը, հասկանալի պատճառով, որպեսզի այդ օրը կարելի լինի եւ մարդիկ կարողանան իրենց պարտքը կատարել եւ այցելել համապատասխաններ։ Սա հաստատության, պարոն Տերտերյան, եթե ես չեմ սխալվում, առաջին անգամ է, երբ կառավարությունը սահմանում է ոչ աշխատանքային, այսինքն տեղափոխում է աշխատանքային օրը առանձին վերցրած 1-2 մարզում, ճիշտ է։ Այո։ Այո։ Դե ինձ ասացին, որ միևնույն է ձևավորված ավանդույթի համաձայն այս երկու մարզում է արդիք այդ օր ուղակի չեն գնում աշխատանքի եւ պետք է հարգել մարդկանց զգացմունքները, կարծում եմ, որ ճիշտ որոշում է սա, կան այլ կարծիքներ։ Չունենք այդ դեպքում, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք որոշումն ընդունվածը, շնորհակալություն։ Մեր օրակարգի բաց մասը սպառվեց, մենք ունենք մի քանի հարց գաղտնի ռեժիմում։